30-ի Վրաստանի մշակույթի նախարարության հավանավորությամբ Թբիլիսի վիրահայերի միությունը 9 միջազգային մշակույթի պալատում անցկացրեցին համերգային ծրագիր «Հայ մշակույթը բազմամշակույթ Վրաստանում» խորագրով, որին իրենց մասնակցությունը ցուցաբերեցին ինչպես Թբիլիսի հայկական պարի համույթներն ու անհատ երկիշները, այնպես էլ 9 միջազգային երկի ու պարի համույթները։ Ձեկտադացույց ամինիստրո Սագրանտո պրոյեկտիս պարգլեպշի սոմխուրի կուլտուրա մուտի էթնիկոր Սակարթոլոշի։ Դա միզնատի սախաս խալասխա էթնոսեպիս ամշում տխոյաշի սոմխուրի կուլտուրիս ծարմոչենաս դա կարթոլի կուլտուրիս ձեկավլենաս ամ կուլտուրաս է։ Այն, որ Հայազգու ունի մշակույթի մեծ գանձարան, դրա մասին խոսվել է դեռևս անցած դարերից։ Հայկական մշակույթը հայ ժողովրդի ստեղծման նյութական և հոգևոր արժեքների ամբողջությունն է, այն ներառում է գիտության, արվեստի, արհեստի և առհասարակ մարդու կողմից ստեղծված ամեն ինչ։ Պատմական հանգամանքների վերումով հայկական մշակույթը ձևավորվել և զարգացել է ոչ միայն բուն Հայաստանում, այլ նաև Սփյուռքում, այդ թվում նաև Վրաստանում, որտեղ վիրահայեր այս հիասքանչ երկիրը համարելով իրենց հայրենիքը կերտել ու էլ ավելի են զարգացրել հայ մշակույթն ու ավանդույթները։ Ջեյրան պարային համույթին գեղարվեստական ղեկավար և պարուսույց Սվետլանա Երիցյան, պար Ջրահաս, քորեոգրաֆի անսամբլ Ջեյրանի, քորեոգրաֆի Սվետլանա Երիցյանի, ցեկվա Ջրահաս, մի մեկևով։ Ժողովրդական երաշտ արվեստը իր թիվս կատալոգական արվեստի այլ ճյուղերի, որպես բացառապես հոգևոր մշակութային դրսևորում, երաշտությունը իր ողջ տեսակով ոչ նյութական է, այն իր մեջ ավանդական ժողովրդական և պրոֆեսիոնալ ճյուղերի սերտաճման միասնություն է ամփոփում։ Հենց այս ամենն է հիմք հանդիսանում, որ յուրաքանչյուր ազգուլ, որ գնում է նախ և առաջ, ներկայացնում է իր մշակույթը, երաշտ արվեստն ու ավանդույթները, իսկ այս համերգային ծրագրի նպատակն էլ հենց այդ է, որ բազմազգ Վրաստանի ներկայացվի հայ ժողովրդի մշակույթն ու երաշտ արվեստը։ Thank you.
ներկայացրեց Վիրահայերի միության ծրագրի ղեկավար Մարիա Արաքելովան, այս համերգային ծրագիրը ունենալու է իր շարունակական բնույթը, քանի որ այս ամենի միջոցով նրանք էլ ավելի կարող են ներկայացնել մեր հայկականը, մեր մշակույթն ու ավանդույթները Վրաստանում ապրող այլ ազգերի մոտ։ You see.